Հայաստանի Հանրապետության մի կողմից և Եվրոպական Միության ատոմային էներգիայի Եվրոպական համայնքի ու դրանց անդամ պետությունների մյուս կողմից միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Այս շրջանակային համաձայնագիրը կարևորվում է նրանով, որ նոր գործընկերային մակարդակի է բարձրացնում Հայաստանի և Եվրամիության երկու հարաբերությունները և կոչված է դրան կարգավորելու գալիք տարիների ընթացքում։ Այն ավելի ընդգրկուն է և համապատասխանեցվել է երկու հարաբերությունների էության և խորության։ Համաձայնագրի դրույթները համապատասխանում են ինտեգրացիոն այլ ձևաչափերում Հայաստանի ստացած պարտադրություններին։ Հիշեցնեմ, որ համաձայնագիրը ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին Բրյուսելում։ Այն ամբողջությամբ ուժի մեջ կմտնի այն պահից հետո, երբ որ վերջին պետությունը կզանուցի, որ ներպետական գործընթացներ ավարտվել են։ Ներկա փուլում ներպետական գործընթացներ ավարտել և ծանուցել է դեռևս միայն Էստոնիան։ Մյուս կողմից մենք նաև ստացել ենք ծանուցում Եվրոպական Միության կողմից առ այն, որ համաձայնագրի առանցին դրույթների ժամանակավոր կիրառման համար իրենք ավարտել են իրենց ներպետական գործընթացները։ Այսինքն համաձայնագիրը նախատեսում է, որ որոշակի հատված համաձայնագրի կարող է կիրառվել մինչև վերջնական ուժի մեջ մտնելը։ Բնական է, դա ենթադրում է, որ դա հնարավոր է միայն այն պահից, երբ որ Հայաստանը ավարտի իր ներպետական գործընթացները և ծանուցի։ Այսինքն մեր ծանուցելուց հետո, երբ որ մենք ստանանք հաստատում, այդ հաստատումը ստանալուց հետո արդեն հնարավորություն կլինի համաձայնագրի այն մասը, որը կարող է կիրառվել մինչև վերջնական ուժի մեջ մտնել, արդեն սկսի գործել։ Հարցեր, առարկություն։ Պարոն Քոչյան, հիշում եք, մենք խոսում էինք վիզաների խնդիրը, որ երկրների հետ ունենք առանց վիզաների մուտքույլ կամ հեշտացված կարգ։ Դուք պատրաստել եք այնց այնքը երկրների, որոնք որ մենք նախատեսում ենք այս տարի։ Տիկին Զեյթունցյան, դուք արտաքին գործերի նախարարության դիմել եք ձեր հնարավոր հետաքրքրություններից ելնելով, որ երկրներն ենք մենք ուզում վիզային ռեժիմները թույլատրել և այլն։ Պարոն վարչապետ, մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք արտաքին գործերի նախարարության հետ, կարելի է ասել, և ամեն տարի տալիս ենք, ամեն ամիս նույնիսկ կամ տարի տալիս ենք այն երկրների ցանկը, որոնց հետ ուզում ենք հեշտացնել վիզային ռեժիմը։ Հա, պարոն Քոչյան։ Այո, դա այդպես է, պարոն վարչապետ, ցավոք սրտի մոտս տվյալները չկան, որը ցույց է տալի, ինչպես են այդ երկրները։ Շատ խնդրում ներկայացնեք տվյալները, նաև ում հետ եք նախատեսում, ես ձեզ հետո կասեմ մի քանի երկիր կա, որի հետ ռեժիմը փոխելը ուղղակի որևէ ցեղը տան խնդիր չի պարունակում, բայց ուշացնում ենք։